David Tonoyani xapanman miçotsa ch'pokhvets, pashpanutyan nakhkin nakharara k'mna kalanavorvats. Urpater datarane khorortaktsakan senyak heratsel voroshelu anorak hrtirneri gortsov kalanavorvats David Tonoyani, David Galestiani, Stepan Galestiani, Avetik Muradiani u Artyom Hambaryani xapanman miçotsa. Այսօր ընդհանուր իրավասության դատարանը խափանման միջոցը անփոփոխ է թողել։ Տոնոյանի փաստաբանը որոշումը ստացել է, կարծում է տրամաբանական հիմնավորումներ չի գտնի։ Նոր ենք ստացել որոշումը, բավականին ցավալուն որոշում է, 48 թեր, դեռ չենք ճանոթացել, բայց չեմ կարծում, որ կարող է այնպիսի հիմնավորում լինել, որը որ կարող է տեղավորվել տրամաբանության մեջ։ Տոնոյանի համար անձնական երաշխավորություններ ներկայացվել նրա համար ԿՊԱ-ականներ Քրիստինե Պողոսյանն ու Նավակ Ճոճող անունով հայտնի Վիլեն Գաբրիելյանն են երաշխավորել Արամ Զավենի Սարգսյանի հետ։ Անորակ հրթիռների գործով կալանավորված Գալստյան Դավիթի Պատրոն Դավոյի փաստաբանը առաջարկում է գործի անունը փոխել։ Անորակ ավելի շատ գործն է, կարծում է փաստաբանը։ Ոչ թե կոչենք անորակ հրթիռների գործ, առաջարկում եմ կամ հրթիռները հանենք, հրթիռներ բարը հանենք կամ մնա անորակ գործ կամ որակյալ հրթիռների գործ։ Դավիթ Գալստյանն էլ կշարունակի մնալ կալանավորված։ Նրա պաշտպանական կողմը միջնորդել էր փոխել Գալստյանի խապանման միջոցը գրավի դիմաց, անսահմանափակ գրավի։ Մենք գրավը առաջարկել էինք անսահմանափակ, այսինքն որքան դատարանը կհամարեր, որ ինչքան չափը, որ երիկա, որպեսզի Դավիթ Գալստյանի պաշտպանիչ վարկագիծը ապահովի, մենք այդ մասով ըստ էության այդպես ենք միջնորդել։ Տոնոյանից ու Գալստյանից բացի այս գործով կալանավորված կմնան նաև զինված ուժերի նախկին պաշտոնյաներ Ավետիկ Մուրադյանն ու Ստեպան Գալստյանը։ Դատարանը միայն Արտյոմ Համբարյանին գրավի դիմաց ազատ արձակեց։ Իսկ Տոնոյանին ազատ չարձակելու որոշումը փաստաբանը վերաքննիչ Ատյանում է պատրաստվում բողոքարկել։ Ծանոթանանք, տեսնենք, շատ կարճ ժամկետում վերաքննիչ բողոք կներկայացնենք։ Ալբերտ Սերոփյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։